Երևանում հանրապետության բազմաթիվ մեծ ու փոքր բնակավայրերում, նաև Արցախում եւ իհարկե Սփյուռքի գաղթօջախներում ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակման արարողությունները եւ պահանջատիրական երթեր անցկացվեցին։ Միջոցառումների շարքը աշխարհի տարբեր կետերում շարունակվում է նաեւ այսօր։ Աշխարհագրությունը ինչպես յուրաքանչյուր տարի մեծ է։ Ակցիաների ընթացքի հայ դատի աշխարհի նաև քաղաքական հարթակներում հնչեցվող պահանջի մասին առաջիկա արոպեներին կզրուցեմ հայ հեղափոխական դաշնակցության արմատյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հրաչ Վարժապետյանի հետ։ Բարի երեկ, պարոն Վարժապետյան։ Բարի երեկ։ Սկսենք հենց Եվրոպայի քաղաքական հարթակներում տարվող աշխատանքից, այն արդյունքները, որ գրանցվել են այս ժամանակակատվածում, գոհացուցիչ են թե ոչ, ինչի վրա եք այժմ դուք շեշտը դնում։ Հետաքրքրական է գոհացուցիչ հասկացողությունը մեզի համար հայտադի աշխատանքներով եւ ընդհանրապես մեր աշխատանքներով իբրև գուսակցություն երբեկալ բավարարված չենք, երբեկալ գոհացուցիչ չեն գրնարելալ, բայց կոնկրետ ասելու համար եւ արդարը լալու համար պետք է ասել, որ Եվրոպայի հայտադի Բրյուքսելի գրասենյակը օրինակ իրավես բավական ծավալուն եւ գոհացուցիչ աշխատանք կդանի, այս ժամանակահատվածին բավական մեծ աշխատանք դարձավ հայտադի առումով Եվրոպայի տարածքին, Շվեդի մեջ հսկայական աշխատանքներ կդարվին արդեն իսկ այս պահուն եւ բավական հարաճ խաղացք կա այդ իմաստով, Բելգիկայի մեջ հագարականար որ քիչ առաջ տակավին պատգամավորներու բալադը Բելգիկայի որտեգրեց ժխտողականության թեմ քրեական օրենքը, սակայն չի ներառեր հայոց ցեղասպանությունը։ Հատուկ բանաձև է Բելգիայի խորհրդարանում։ Այո, այո, պատգամավորներու բալադին մեջ, թեև այս մեգը հաշտաճկով փնավ գարելի չէ դիտել մեզի համար եւ աշխատանքները գտանին գդարվին սրփակրելու համար, հագարակ այս այսպես ասած ճագերդիալ հարվածին Բելգիկայի մեջ եւս Գերմանիայի մեջ եւս աշխատանքները գդարվին, սակայն հիմնականին մեջ, ինչպես գիտեք, հիմնական աշխատանքը եւ ամենեն ցայդուն աշխատանքը գդարվի Ֆրանսիայի մեջ, հատկապես նախագահ Մակրոնի վերջին հրճագակիրը, ուր հայոց ցեղասպանության ոգեգոճման ամեն յուրաքանչյուր ապրիլ 24-ի ոգեգոճումը այսուհետև նախագահական հրճագակիրով կնկատվի պետական օրենք Ֆրանսիայի տարածքին, այս մեկը իրավես հսկայական աշխատանք է եւ այստեղ պետք է ասել եւ առանց վարանելու, նաեւ առանց մեծ ամփոխավարության, ոչալ ինչպես արևելահայերեն ասենք առանց գլուխկովելու, այստեղ համայնքի աշխատանքները, որում մեջ հարաճադար է հայտադը, իրենց թերակադարությունը ունին, այսինքն համայնքի աշխատանքներուն շնորհիվ, հայտադի աշխատանքներուն շնորհիվ Ֆրանսիայի հայկական գազմագերբություններու համագարկող խորհրդի աշխատանքներուն շնորհիվ է, որ օրինակ նախագահ Մակրոն նման օրինակ հրճագակիր գստորակրե, այսինքն կարելի էր բավարարվել ասել, որ Ֆրանսիան արդեն իսկ ջանցած է երկար տարիներ ի վեր, արդեն իսկ գա քրեականացման մասին օրենքի խնդիր, արդեն իսկ Ֆրանսիան հարաճադար է այդ իմաստով ցեղասպանության ճանաչման, բայց այդտեղ չի բավարարվի աշխատանքները փաստորեն եւ հավելյալ մեխեր գխրվին թրկական դաշտին մեջ հայկական հարցի եւ հատկապես հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման առումով։ Իսկ հստակ ասելու համար, թե աշխատանքները այս պահուն որ ուղղությամբ ընդհանրապես գահարաճանան եւ առավելապար ինչ բանի վրա կենտրոնացած են, ասեմ, որ առաջնահերթությունները բահու որոշումի գգարոդի, ըստ օրվան բահանջին անշուշտ գա հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետապնդումը, գա բնականաբար հադուցման թղթադրարը, որուն համար սկսած են նոր աշխատանքներ, բայց այս պահուս հիմնական աշխատանքը կենտրոնացած է Արցախի հանրապետության, Արցախի անկախության միջազգային ճանաչման վրա, ուր ինչպես Միացյալ Նահանգներու մեջ բավական շոշափելի արդյունքներ կարծանակրվին վերջերս այդ առումով, այո, դագավին Եվրոպայի մեջ չգան շոշափելի
արդյունքներ, սակայն աշխատանքները գդարվին եւ վստահ ենք, որ պիտի արդյունավորվին, որովհետեւ համար աշխատանքը եւ համոզումը գա այդ իմաստով հայտադի մեր բոլոր միավորներուն կողմէ։ Ինչ է իրականացնում այժմ Հայաստանի իշխանությունը, ներկայիս իշխանությունը եւ ինչ եք դուք ակնկալում։ Հայաստանի պետք է ասել, որ Հայաստանի իշխանություններուն հետ միշտ հայտադի աշխատանքներուն մեջ իբրև արդակին քաղաքականության մեկ մաս նաև Հայաստանի միշտ բարդավոր ենք երկուստեք համագարկելու խնդիրները, պետք է նույն լեզվով խոսիլ եւ ինչպես նախանցյալ դարիներուն այդպես եղած է, գագնգալենք, որ այդպես շարունակվի նաև այսօր, թե այդպես է կամ ոչ, Ֆրանսիայի բարակային գրնամսել այո, բավական լավ համագարկված աշխատանք կա Ֆրանսիայի դեսպանին հետ, Տիգին Դոլմաջանին հետ համագարկելու իմաստով, եւ մեր ակնկալությունը համագարկված աշխատանք ծավալելն է առավել եւս հաջողություններ արձանագրելու համար, եւ հիմնականին մեջ ոչ մեկ արիթ տալու հագարագորտին եւ դժնամին, որ փորձե սեբեր խրել այս երկու հիմնական հատվածներուն միջև, որովհետև իրենք միշտ նստած գսպասեն Տիբուգահարի նման Տիվանակի դագան կամ որևէ խարխապումներ։ Այս արիտը երբեք պետք չէ դալ, եւ մեր ագնկալությունը համագարկված աշխատանքները ծավալելու եւ շարունակելու վրա գտնենք, եւ իրավես կագնկալենք նման հստակ վերաբերում նաեւ Հայաստանի ներկայ իշխանություններուն կողմէ։ Դուք էլ կարծում եք, որ Թուրքիայի նախագահի երեկվա խոսքը նոր տար է պարունակում ցեղասպանության փաստի ժխտման այդ քաղաքականության մեջ։ Անպայմանորեն ժխտողականության աղաղագող նոր փաստ մնե Էրդողանի հայտարարությունը, երբեք անակնկալ չէ, միշտ սպասելի է, երբեք պետք չէ անակնկալի մատնվել, կետմենք իբրև հայաղապական տաշնակցություն եւ իբրև հայտադի միավորներ բնավ չենք զարմանալ նման հայտարարություններու դիմաց, ընդհանրապես կփորձենք մենք եւս ժողովրդականության այս նոր քայլերուն դիմաց համագարկված աշխատանքներ որդեգրել, գասեցնելու եւ բատնեշ եւ բատվար քաշելու համար այդ ժողովրդական քաղաքականության թեմ, հատկապես եվրոպական առումով։ Մենք ասպարակային Ֆրանսիայի մեջ, օրինակ, իբրև Ֆրանսիայի քաղաքացիներ ժխտողականության թեմ բայկարի նաև իրավունք ունենք, ոչ միայն հայկական կոնտեքստի մեջ, այլ նաև իբրև ֆրանսական խնդիր ժխտողականության, որովհետև ժխտողականությունը եւ ասպարակային թուրքիո ժխտողականությունը մերժելի է եւ թադաբարդելի, բայց չի բավեր խոսքով միայն թադաբարդել, այլ նաև պետք է կորձնական հագարակ քայլեր որդեգրել, որուն աշխատանքին մեջ ենք արդեն։ Էրդողանի երեկվա հայտարարությանը անդրադարձել են նաև Հայաստանի վարչապետը այսօր, նա Թվիտերյան իր միկրոբլոգում հատուկ հայտարարություն է հրապարակել եւ աշխարհի քաղաքակիրթ աշխարհին կոչ է արել արձագանքել դրան։ Հայաստանի վարչապետի հայտարարությունը եւս բնականաբար անակնկալի բեկ չէ մատնե ովևէ հայու, ընդհանրապես սպասելի է եւ այս պարակային ողջունելի բնականաբար, որ նման հայտարարություն կգադարի Հայաստանի վարչապետը, եւ այդ հայտարարությունը ոչ միայն վարչապետի, այլ նաեւ պետք է մաս կազմի ընդհանուր իշխանության եւ հատկապես արդակին քաղաքականության մագարտակներուրը ամենուրեք միշտ եւ միշտ նման օրինակ հստակ գեցվածներ որդեգրելու Թուրքիո ժխտողական այս քաղաքականության թեմ, որբեսի ինչպես քիչ առաջ սի մենք համագարկված լեզվով եւ նույն դրամապանությամբ կարենանք խոսիլ եւ թեմ տնել թերկական ժխտողական քաղաքականության։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը վարողներ, այսինքն եւ վարչապետը եւ արտգործնախարարը ակնարկում են, որ Եվրոպա այցերի ընթացքում պետք է սրա մասին հատուկ խոսեն եվրոպացի ղեկավարների հետ։ Այո, եւ շատ հստակ շեշտեն Եվրոպայի, թե այլ, բայց այս պարակային Եվրոպայի ղեկավարներուն հետ շատ հստակ
ժխտողականության եւ Թուրքիո ձավալաբաշտական եւ հարցագողաբաշտ քաղաքականության թեմ հստակ բանջներ ներգայացնեն նաեւ իրենց արևմուտքի եւ եվրոպացի գործընկերներուն։ Եվրոպայում նաև Միացյալ Նահանգներում ու աշխարհի այլ կետերում իրականացվող ակցիաներին ինչ արձագանք տեսնում ենք այժմ, ինչպես եք դուք դա դիտարկում։ Եվրոպայի մեջ ծավալող աշխատանքներ եւ աշխարհի մեջ ծավալող աշխատանքներում մեջ պետք է ասել, որ ինչպես միշտ որևէ փոքր իսկ երբ արդյունքի գահստինք իբրև քարոշչական աշխատանք կամ օրենսդրական, ինչպես պատահեցավ Ֆրանսիայի վերջին հրճագակիրը նախագահի, Թուրքիան երբ շփոթի կմատնվի, Թուրքիան երբ նեղացության կմատնվի եւ կսկսի ժխտողականության իր դիղմին մեջ ավելի ու ավելի խրիլ, ավելի ագրեսիվ քաղաքականություն վարել, այս մեկը արդեն ցուցանիշ է, որ մեր աշխատանքները դված են իրենց արդյունքները, բայց երբեք եւ երբեք բավարար չէ եւ երբեք պետք չէ բավարարվել թրքական այս խարխապումներուն մեջ, որովհետեւ պետք է մեր բայկարի տամոգլյան սուրը միշտ կախված մնա թրքական իշխանությունների գլխին։ Այլապես մենք ճարչունիկ բացի բայկարել է եւ հավերժ բայկարել է։ Եբ դի շարնագենք այդ պայքարը, մինչև իրապես վերջնական հաջողություն։ Ժխտողականության մագարտակի վրա, թե հայտադի բոլոր բնակավարներում մեջ։ Մենք պայքարել չենք հոգնիր, պիտի չհոգնենք, կխոսիմ Եվրոպայի դարածքին անշուշտ, ընդհակառակը պայքարը պիտի ծավալենք առավել եւս, որովհետեւ համոզված ենք եւ կոդեպնտված ենք մեր իրավունքի արդարացիությամբ։ Մեր հիմնական զենքը մեր արդար իրավունքներու պահանջն է, որուն դիմաց ոչ հսկայական միլիարդներն են, որ գրնան թեմ տնել թուրքական լոբինգի, եւ երբ կսեմ թուրքական լոբինգ, անպայմանորեն նկատի ունիմ նաեւ ադրբեջանական լոբինգը, մեդալին երկու երեսներն են, մեծ գումարներ են կիրառում, մեծ գումարներ կգիրարեն, անդեսելի չեն, երբեք պետք չէ թերակնահատել բնականաբար, պետք է նկատի ունենալ, բայց մեզի երբեք այս մեկը չի գասեցներ, ընդհակառակը մեզի առավելի խրախուս է, որ մեր արդար իրավունքի պայքարին մեջ մենք հավելյալ պայքարինք եւ ճակատապած պայքարինք։ Պարոն Վարժապետյան, պետք է օգտագործեմ հնարավորությունը ձեզ եւս մի թեմայի շուրջ հարց ուղղելու։ Հայաստանում ոմանց շրջանակում մի կարծրատիպ է իշխում, որ Սփյուռքի որոշ շրջանակների միավորում է միայն պահանջատիրության հարցը, այլ ոչինչ։ Ես տակավին չեմ հասկացած, թե այդ շրջանակները ճիշտ ինչ կփնտրեն։ Եվ գուզեմ հետևյալը ասել։ Գհետևիմ ես մամուլին ցեզի նման, եւ ես ալ երբեմն գզարմանամ եւ չեմ հասկանար, թե ճիշտ ինչ կհետապնդվի այս իմաստով, եւ մանավանդ գզարմանամ, երբ օրինակ գսվի, որ ցեղասպանության միջազգային ճանաչման բայկարը կամ բանջարության բայկարը Սփյուռքի բայկարն է, ասես բանկոյություն ունի, համայն հայության խնդիրն է, եւ առավել եւս Հայաստանի բեդության խնդիրն է, իբրև հայ ժողովրդի քաղաքական բանջարության հիմնական դերը, Սփյուռքի հարց չկա, գա հայության խնդիր, եւ այս մեկը նաեւ մասնադում է Սփյուռք Հայաստան հասկացողության։ Միշտ ալ շղթած ենք, պիտի շարնագենք շղթել, որովհետեւ մենք այս պայքարին մեջ համահայկական, համասկային պայքարի հարց ունենք, եւ ոչ թե այսպես Սփյուռքյան կամ հայաստանյան խնդիր։ Հոս է, որ մեզի համար զարմանալի է, բայց այստեղ եւս կանգ չենք առներ, մենք կշարունակենք մեր համոզումներով, որովհետեւ համոզված ենք եւ պիտի մնանք համոզված, որ հայ-թադի խնդիրները, հայկական հարց հասկացողությունը, պահանջադիրությունը համահայկական, համասկային խնդիր է եւ ոչ թե միայն Սփյուռքի։ Ընդհանրապես ինչպես է դիտարկվում հայաստանյան գործընթացներին Սփյուռքի ներգրավվածության աստիճանը բարձրացնելու հնարավորությունը այս ժամանակահատվածում։ Սփյուռքի հնարավորությունները ոչ միայն այսօր, ընդհանրապես բավարար չափով
չեն օգտագործված Հայաստանի իշխանություններուն կողմէ, բայց այսօր առավել եւս։ Եվ այս մեկը մտահոգիչ է, որովհետեւ սպյուրքի հնարավորությունները իսկապես թրագան զենքեր են Հայաստանի իշխանություններուն համար եւ հակառակը։ Այսինքն մեկը մյուսով պայմանավորված է եւ մեկը մյուսը ամբողջացան է։ Այս ամբողջականությունն է, որ համագարկելով գրնանք մեր գարկը շատ ավելի հարաճ մղել։ Եվ պետք է գտնել անպայման այս հավասարակշռությունը համագարկման, այլապես մեկը կամ մյուսը երկուստեք թերի պիտի մնան իրենց աշխատանքներում մեջ։ Շնորհակալ եմ պարոն Վարժապետյան, մեր հրավեր ընդունելու և մեր հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Հայ Հեղափոխական Դաշնակցության Արևմտյան Եվրոպայի Կենտրոնական Կոմիտեի ներկայացուցիչ Հրաչ Վարժապետյանը։